Բարի քեզ գիշեր։ Ողջույն։ Քեզ գիշերն անց այսօր մեր հյուրը լուսանկարիչ Երվանդ Զանազանյանն է։ Գտնանք ֆոտոգրաֆի ինդուստրիին հոս Փերել աշխարի գոմի եւ գտնամ ես օգնել աստծեով։ Ինձին որ խնդեմ որ հարսնական կորձը գնդրեմ գոր եւ միս տեղերը չեմ ընդրեր գոր։ Ես շատ գուզեի ֆոտոժուրնալիստը լալ պայց քիչ մը քաչությունը ճունին բادرազներ ու գամ քեշ տեղեր արտալ։ Աղջիկը հայերին գխոսի, աղջիկը դոլմա կպատրաստի։ Դոլմա կպատրաստի, ամեն ինչ գնի։ Այնանք որ հայացած էր աղջիկը։ Փեսան դեր հայերին վար քաշեց, սկսավ դեդել։ Կնքար, ասկագանը սկսան պեսային ձեզել։ Երկու տարի ինձի չընդունեցին իմ նկարներս իբր հարսնական, քանի սինասիրական հարսնական նկար չէ, չի հասկացան ինչ էր։ Լուսանկարչությունը գոճակը գողել չէ, լուսանկարչությունը լույս է, լուսանկարչությունը կոմունիկացիոն է։ Բարև ձեզ, ինչպես եք։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Շատ լավ, շատ լավ, շատ ուրախ եմ Հայաստանի հայրենիք։ Այո, շատերն էլ ձեր գալուց են իհարկե ուրախ, պարոն Զանազանյան, որովհետև ոչ միայն ձեզ կտեսնեն հայրենիքում, այլ նաև շատերը կկարողանան վարպետության դասեր ձեզանից քաղել։ Անպայման իմին կարողությունս ինչ որ սորված եմ նման կյանքիս մեջ, կուզեմ շերնել երիտասարդության հետը։ Միասին կսծածի չափ սորվեցնեմ իրենց։ Իսկ ձեզ ով սովորեցրեց։ Ես սկիզբը բաբաս նկարիչ էր։ Որտեղ։ Եթովիոմեջ, անոր պատճառով բավական ուսանեց սորվեցա, վերջը կացի Վենետիկ հայկական և Մխիթարյան քոլեջը ուսանեցա, վերջը անցուշտ Ավստրալիա կացի և Ավստրալիա մեջ, ունիվերսիտի մեջ շարունակեցի ուսումը, անանգ որ, բայց ինչ որ արդեն սորված է բաբայս, արդեն ամեն ինչ կսեն հիմքեր հիմքերը կարողանդեր են։ Պարոն Զանազանյան, ինչպես պատահեց, որ դուք Եթովպիայում ծնվեցիք։ Եթովպիայում ծնվեցանք, քանի Եթովպիա բզի քաղուտ էինք, հազար հոգի ամենի մեծատին հազար հոգի կար, անանք որ բաբաս Հունաստանին անցավ պատերազմի մեջ, մամաս 4 generation-ի Եթովպիա ծնած էր, հին Մենելիկ թագավորի ադենեն իրենց մեծ հայրը հոն կացած էին Մենելիկին համար աշխատելու, Մենելիկը որ Հայլե Սելասեին առաջ էր։ Եվ ադոնց շարունակած ենք հոն ապրիլ, մինչև ռևոլյուշնը եղավ 74-ին, անգեցվեր Ավստրալիա անցավ ծնողքս, մենք էլ իրենց հետ անշուշտ։ Իսկ այդ շրջանը Եթովպիայում ձեր ապրելու, սովորելու, ինչպես կբնութագրեք։ Շատ լավ ադեն էր, շատ լավ ադեն էր, բզդի քաղուտ էինք, բայց շատ լավ եկեղեցի ունեինք, հայկական քմբերներով և ամեն ինչով, հայկական դպրոց ունեինք, 60 աշակերտ էր միշտ, բայց շատ զորավոր հայկական մնոլորիտի մեջ էինք։ Իսկ դուք օտար ձեզ չէի կզգում այդ աֆրիկյան ժողովրդի մեջ։ Նա արդեն աֆրիկայի մեջ ենք, միշտ օտար ենք, քանի մորթերնիս ջերմակ էր, անանք որ ինչ մերին մեծ հայրերը, մեծ մայրերը, որ չարթեն եկած էին, միշտ գիտենք, որ հայ ենք և հայ պիտի մնանք։ Իսկ այդ 60 երեխաների մեջ կան մարդիկ, որ այսօր էլ շփվում եք, գիտեք նրանց տեղակ և նրանց ճակատագրին։ Անշուշտ, մեծ մաս Ամերիկա են, շատերը Ավստրալիա են, միշտ իրար հետ կապ կա, որ բանալ Facebook-ի մեջ page մնալ կա, որ Եթովպիա հայերը, որ իրար հետ միշտ connection ունենանք։ Իսկ Ադիս Աբեբա չեք եղել վերջում։ Հոն ծնած եմ։ Չէ, բայց անգեցանտին չեմ կացած։ Իդեր տամ զավակներս հոն դանիմ ծննդապերությունս հոն եղած է, անշուշտ, բայց առիթ չի եղած, բայց վերջով իդեր տամ։ Առիթ չի եղել, թե չեք ուզել այս տարիների ընթացքում։ Չեք ուզել, չէ, միշտ problem եղած է, political problem, անանք որ արիթը, թե արիթը, թե պոլիտիկլի պատճառով գուզեմ ամեն դեղ հերթալ։ Հիմա ագարձեմ ավել լավ է, անանք որ գամաց ուսանք կրնանք հերթալ։ Քարտեզի վրա որ կետում հասկացաք, որ արդեն դուք եք որոշում ձեր ճակատագիրը, ուր գնալ, որտեղ գնալ, որտեղ ապրել։ Անիկա, ես չի կարկատրեցի, այսինքն in the future։ Եվրոպա շատ կսիրեմ, Եվրոպա, Հայաստանը անշուշտ առաջին, քանի երբ որ առաջին անգամ Հայաստան եկա, սկացումս շատ դարբեր էր, կարծես մեջ ես սկացի, որ
Hat unu nie mehr. Kides, ay Australia schad lav wenk, Ethiopia schad lav wenk. Pats host egani gazes meches gazere landsin vor host gebat kanistun. Gskatvets, schatz gskatvets, ay schad gsirim. Քանի տարեկան էիք, երբ առաջին անգամ Հայաստան եկա։ Առաջին անգամ ամուսնացած էի 30-ի մոտ, անանգ որ մեծ էի բավական։ Միասին եկաք, չէ՞։ Դիգինիս հետ։ Այո։ Եվ այդ որ թվականն էր։ Ահ, շատ եկա, հիմա չեմ։ Ասենք այդ սովետական շրջան էր։ Չէ, սովետական շրջանը վերջը։ Վերջը, արդեն վերջն էր։ Վերջն էր, այո։ Բայց կարմիր դրոշները կային։ Չէ, չկար։ Չկար, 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 արդեն բավական փոխված էր։ Բայց այս տարիներու անթեպ կտեսնամ, որ շատ առաջ գերտագոր և շատ ուրախ եմ։ Այո, նեգատիվները գան, բայց պոզիտիվն ալ պետք է նայնք մեկ։ Ես նեգատիվ հասկացա, որ ձեր նկարած նեգատիվները։ Չէ, այո, մայնս։ Իսկ նկարել եք այդ ընթացքում, մարդկանց, փողոցներ։ Շատ հաճույքարած եմ, նկարած եմ, մինչև այսօր թեր չեմ տված ֆայլերը, քանի որոշած եմ, որ օր մեպ ձերանամ նեպի նստիմ և աշխատիմ քիրքանեմ գամպամանեմ, անիկա հաջորդ պրոջեկտս է։ Պարոն Զանազանյան, լուսանկարչի համար երևի թե այնքան էլ կապ չունի, թե որ երկրում է ապրում, բայց եթե կա հայրենիքի ֆակտորը, որ այստեղ ձեզ դուր է գալիս, երևի թե մի օր հնարավորություն կլինի գալ և այստեղ ապրել։ Անշուշտ կուզեմ հոս գալ, հոս դում ունենալ, վեց ամիսոս ապրիլ, վեց ամիս Ավստրալիա տալ կորձի պատճառով, և հոստեղը կգարձեմ, որ շատ opportunity կա, գներեք ադենակները միտխարնեմ, որ գարենանք առաջ տանի լաս քաղաք, բզի քաղաք ենք, գրնանք ֆոտոգրաֆի ինդստրին հոս բերել աշխարի կողմի, և գրնամ ես օգնել ասցևով, քանի հույս կա, որ հոստեղը քեղեցիկ է, շատ հնություն կա, շատ բան կա, պատճառ կա, որ գնանք հոս բերել ինդուստրիին մասը, և այդ պրոջեկտը ունենամ future-ին։ Իսկ կարող եք բացատրել, ինչ առանձնահատկություն կա, որ հայերը համաշխարհային լավ լուսանկարիչներ են տալիս, այդ ազգային բան կա դրա մեջ։ Ադիկա, այո, գա, մինա պայտ մինակ լուսանկարչություն չէ, ամեն տեսակ արդ։ Շատ լավ, եկեք մենք լուսանկարչություն բավարարվենք, Լեոնարդո դա Վինչի հանգիստովն է։ Այո, այո, կարծեմ մեջերնիս կա արդի պանը, զգացունը, պենտներ ունեցած ենք, հիմա անշուշտ նկարիչներ, և Ավստրալիայի մեջ շատ կա հայ նկարիչներ, որ շատ լավ են, Ամերիկայի մեջ շատ կա, անանք որ մեջերնիս այդ պաշնը կա, այդ ռեկորդ ունենք, ինչ որ կտեսնանք առջևնիս։ Ով է ձեզ համար տենց մի քանի անուններ կարող եք ասել այդ հայտնի, հայ նկարիչներ։ Հայ նկարիչներ անշուշտ Գյուլենը պանը Թուրքիո մեջ, Յուսուֆ Քաշը Կանադայի մեջ, հրաշալին նկարիչներ եղել են, անշուշտ իմ բաբասալ ինձ համար միշտ իմ հիրոս եղած է, սո ունեցել ենք միշտ։ Ինձ հետաքրքիր է, ինչպես պատահեց, որ դուք լուսանկարչության մեջ ավելի սիրեցիք հարսանեկան լուսանկարչությունը։ Իմ ուսումս commercial advertising fashion-ի վրա էր, երբ որ university վերջացի, արդեն ոնդեղ են ինձ ասում, որ խնդրեմ, որ հարսանեկան կուրսը կընտրեմ գոր, և միս տեղերը չեմ ընտրել գոր, ինձի ասին բեչունիս education-ը, ես ասի education-ը ուսումս ինձի համար այդ թուղթ ունենալն է կարևորը, ինչ որ ես կտեսնամ և կզադեմ, դարբեր հարցեր, ուզեցի հարսանեկան ջուղ առնել, քանի ինձի համար communication-ը, որ ժողովրդի հետ, մարդու հետ կունենաս, ինձի համար բադմությունն է երկու անձ միասին գալու և այդ իրենց թեատրը, այդ օրը կրետ է թեատրումնի, գիտեք միասին կալ, այդ թնել միասին հակվիլը, ջերմակակոստը, իրենց սկացում ամեն ինչ այդ նկարել, և հասնական նկարումը շատ քիչ ժամանակի մեջ կնկարես, և պրոդյուսեր չունիս, կնտրոլ չունիս, թում բիդինես ամեն, սո մեկ օրվա մեջ գրնամ commercial նկարիչը լալ, որ դիտելները նկարեմ, գրնամ պորտրետ նկարիչը լալ, որ ծնողները բաները, վերջատ ուրախ ժամանակը, որ ֆոտոժուրնալիստ լալ։ Ես շատ կուզեի ֆոտոժուրնալիստ լալ, բայց քիչմը քաչությունը չունիմ պատերազմներ ու կամ քեշ տեղեր տալ, անանգ որ wedding photography-ն ամուսնության երկրորդ
Kabinett hat. Was neuf kommerzielle Mastove, Harsanekan, Hima, just als Tarus, Pochwitz, wir vor kommerzielle Aveli, Laveraraj, Hima, Deman, Korze, Baxetz, wir warten von der Garitinelles gesandt, Harsanagan Industrie mit Kalvor Tramschein. Und dann wurde Harsanagan Industrie in Tramschein und mit Hima Schad Parzeri. Ինչ արժեր Երևան Զանազանյանի մոտ հարսանեկան պատմության լուսանկարի պատվերը։ Սկզբնական չարջը $9,000 կանե ինձի սերվիսին անվեր։ Անգեց վերջը աղջիկները կփորձեն ալբումներ ծախել, կամ բադի նկարները ծախել, որ additional sell ունենակ, բայց ade average։ Դուք նախապես ուսումնասիրում եք ու եք նկարելու այդ կարևորը ձեզ համար։ Չէ, շատ կարևոր չէ, ես գնախնդրեմ սուրպրայզը։ Գնախնդրեմ երթալ, դեսնալ եւ նկարել։ Ինձի համար Բա որ սենց եկաք ու մեկ էլ ասացեք, վայ, ես ոնց։ Ես ոնց եմ ես նկարելու։ Սկիզբանան կխորեի, բայց իմ 10-15 տարի է, իմին հարսու պեսան իմի սաբջեկտս են։ Անգեց անդին ուր, որ երդամ, ես եմ ասել է, կարևոր չէ, անանք որ կոնսենտրետ գնեմ սաբջեկտի մրը։ Հարսանիք հարհասարակ շատ անկանխատեսելի միջոցառում եւ արարողություն է եւ շատ տարբեր բաներ կարող են պատմել հարսանիքների ժամանակ։ Հոգնում են հարսերը։ Շատ հետաքրքիր պատմություններ են բացահայտում։ Այդ պարագայում, երբ որ հասկանում եք, որ իրադարձությունը թեժացել է, մնում եք լրագրողի եւ լուսանկարչի դերում, թե երբեմն նաեւ իրադարձությունների կենտրոնում եք հայտնվում, դառնում եք մասնագետ, ով կարող է եկավալ։ Պետք է ադենը, պետք է fly alarm if negarem inch vor destam pats med anschust im session as algavor yes control gnem inch pidin negarem anang vor amen kombination anor amar harsnagan negarchutyun shat hetakirkrayakan e ayo attraction shat ashkharin chi kirkertem gnar hradaragel anor masin pat mek kirk atndanikin amar inzi amene mets ban hazaravor kirk hanatsem yev mek hat shat շատ հետաքրքիր բանն է։ Կան լուսանկարներ, որոնք դուք իրենց չեք տալիս, պահում եք ձեզ, ձեր արխիվում եք պահում։ Չեմ բահեր, բայց բայց գները խառնեմ ու գրայրնս, բայց նկարներ կան, որ ադենը մեմը, ես ինքսինքիս համար նկարած եմ հարսնիկի ադեն, որ քիչ ավելի արտիստիկ է բանը, անոնց վրա ես էքստրա աշխատեմ Photoshop-ի մեջ, որ ուզածս քի ինչ որ երևակայեցի, իրենց չեմ ցցնել մինչև օրը կա, որ ալբումը սկսենք շնել։ Այն ադեն իրենց սուրպրայզ գնեմ եւ ադե որ գցի, օ, ինչ տարբեր վիասի կա, պետք է մեջը տարբեր նկար մեն լավ որ արդը լա, ոչ թե բարս ընդանեկան նկարներ։ Սո ամեն ընդանեկան նկարները կան, բայց պետք է ադ մեկ հատ զորավոր 10 հատ քոնի գտնեմ ալբումի մեջ, որ ադ զորավոր, վաո, սված հարցը լա, շատ կարևոր է ինձի համար։ Իրադարձությունների մասին խոսելով, այ եղել է դեպք հարսանիքի ժամանակ, որը միչև հիմա հիշում եք եւ կպատմեք։ Այո, շատ շատ վատ հարսանիքներ եղած են աշուշտ։ Շատ հետաքրքիր։ Շատ հետաքրքիր, շատերը չեմ գնարով գիտես, քանի հայերեն։ Հայերեն, բայց օդարներում մեջ ալ շատ վատ ժամանակներ եղած են, որ գրնամ քիրք գրել, ամեն մեկ ինչ որ գបադա, ինձի համար անի ամենն հետաքրքիրը, քանի թուն իրենց անձնական մասը մնասկոր եւ իրենց ադվարգյանը, որ իրենք ներվս են եւ փանեն, թուն կդեսնասկոր ամեն եւ նկարեսկոր։ So պատմեք մի պատմություն հետաքրքիր։ Ով ուր փախավ, ինչ արա։ Ով գնամ controversial լալ։ Կամ ով ում հետ փախավ։ Ով ուր։ Այո, հետ եկավ ում հետ։ Այո, եղած է, որ հարսնիկներ հայ փանը պես կսեն, պեսան մեկ են անտրատարձև դրև, որ հարսը գնքայրին էտ քործ ունեցած է, ասանգարիտներ շատ եղած են, մեկ ադ մեն հայկական եղած է, որ մենք հայրերս կիչմը վանատիկ ենք թուրսը, սպրկը հայրերս կիչմը պոլիտիկլ ենք շատ, և հայ պարգամը, որ համուսնացավ, իրենսված էր, որ պետ չէ օդար ավստրալիացի կին առնես, և աստղան սիրարված է աղջիկանը, աղջիկը հայերեն կխոսի, աղջիկը դոլմալ կպատասխանի, ամեն ինչ կնի, այնանգ որ հայացած էր աղջիկը, և
sehr mehr Munir als dran war, acht Chicke genäher. Und dann war das ein acht Chicken aufgedeckt, es war alle Heigin als ein Knass. Ja, der Heide, Katza, der ihren Dune, Hamoselu war welchen Chance Tunis mitgepochet. Daran Che Osan mitgepochet, weil es nun an den Avors Whisky Hamadir, Scottish Hamadir. Ja, je gerettet als ein. Հարսը ի մեր հայկական եկեղեցի մեջ սպասեր գոր, երբ քյուղացի էր աղջիկը, քյուղեն եկեր էր պավագաներու, մայրը պարապլիջիք էր, սայլակի վրա էր, և հասանք եկեղեցի մեկ հայչիկա եկեղեցի մեջ, հասանք սպասինք, հարսը երկու երեք անգամ շուրջը տարձավ, ինձ կարծնենք որ ինչն ենք, ասեմ գոր հոս պետք են լայն, վստահ էս հայկական եկեղեցին եկամ ուրիշ եկեղեցի, ինչ որ է հարսը որոշեց եկեղեցի մնալ եւ եկեղեցի մեջ սպասել փեսային։ Ժողովուրդը սկսան քան մոտավորապես մեկ ժամ վերջ, վերջը փեսան հասավ ուրիշ մեկ ժամ վերջ, սա երկու ժամ վերջ։ Կինով, ցերկը շիշը, ասավ ամուսնանանք, աղջիկը եւ ընտանիքը չի հասկացան ինչ էր պատմությունը, ինչ գլագոր գազեցի մոր հայկական, traditioni ասանքի օրենքը հայկական ես շատ երիտասարդի այն նաեւ թեր առաջին գործերս է վերջի վերջո ամուսնանան գոր ես արչեվ նեմ դեր հայրը խաչ գնիգոր աս գն բանը պեսան դեր հարին գսեգոր վերջացար հիմա վերջանաս նե քեզի բիտ գոդր դեմ Ես լսեմ գոր աս, ժողովրդը պամը չի կիր էր գոր, գնքայրը խաչը պրնած է, երկո վարգանը մեմը խաչը պեսային կնխուզ զավն է գոր գոր, եկեղեցի մեջ ասպաները բետ չեն ես, ինչ որ է խնդիրները հասնիք եղավ, վերջացավ, պեսան դեր հայրին վարկ աշետ, սկսավ ձեզել, գնքայր, ասկագանը սկսավ պեսային ձեզել, ամեն կողմ արվում լվա, ինչու համար պեսան դեր հայրին ձեզիտ, բայդ մար չիքի դեր որ դեր հայրը միտքը պոխել գուզեք որ, հասկծակ, վերջը գրիվները լալին վերջը։ Լուսանկարել եք այդ կրումները։ Չէ, ես վաղցա, կանի նոր կամերայր սուղեր և չուզեցի գոտրեց, սեղանին դագը մադանին կովես անցավ, կանի թրավ, վերջը վերջո, հոնդեղը ուրիշ պեսաներ գային, երկու ավստրալիացի, որ պիտի նկարեմ իրենց մի քանի ամիս վերջ, եկերեմ որ դեսնան հայկական սերեմոնին, եվ ինձի կանչեն գսեն գոր, որ պետք է ասպաները մենք կալնենք, ես ուսի այո անբայման մեր ին տրադիսյոնն է պետք էր արուտ ձեզեք, վերջը վերջը ասում պեսան կացին, ռիսեպցիոնը պավագան ուս եկան հարսը վրան արույն, քանի պեսային կրգեր է, եվ աս կապլը մինչև այսօր զույք են, եվ հինք ադա զավակ ունին. Ինչ լավ սկիզբ, ինչ լավ. Իսկ պատահել եմ, որ նույն հարսին կամ նույն պեսային երկրորդ անգամ լուսանկարեք, հարսանեք են առաջացան։ Այո, շատ եղած է, ադեն ներեղած է, որ պեսան ինձի դեսած է դեղմը, պիտի կամ քեզի, բայց փորձ է, որ չիջան չնաս ինձի իպր նոր հաջախորդնայիս, եղած է անանք, չեն ուզեր կիցվի, որ հարսնի կնալ ես նկարած եմ։ Կամ առհասարակ ամուսնացած է եղել դրանից առաջ։ Այո, այո։ Եվ ինչպես եք այդ ժամանակ տրամադրվում, նույն տրամադրությամբ նկարել։ Կփորձես, բայց ժողովուրդը կտեսնա, կճանաչի քեզին օրեն, անակ որ կշարունակես, թունը պամը չես գիրեր, անցածը կմորնաս և կործս կնեմ գերտամ։ Իսկ ձեր հարսանիքը ով է նկարել։ Իմ հարսանիքս դժվար էր, քանի կիտմը շատ քրիտիկ կնեի, իմ աշխատավորներս մեկը նկարեց, շատ քեշ գործերավ, քանի շատ նորվս էր, բայց նկարը վերջո լավ էր։ Ձեր կինը ներել է ձեզ դրա համար, որ լավ լուսանկարը։ Այո, սկիզբը չէ, բայց հիմա գասկնա, ինքը մեզի հետ աշխատին է գասկնա հարցը։ Իսկ ամենահայտնի զույգը որ նկարել եք։ Շատ ավստրալիական սելեբրիտիներ նկարած եմ, որ գիտեք, քիչ մեր սելեբրիտիները շատ չեմ սիրել նկարել, քանի ինձի ազատությունը չեն դար ուզածիս պես նկարելու, անանք որ երբ որ անոնց նկարեմ, իր կործը սիրտես չէ գաց, ստիված եմ իրենց հետակ, բայց ամենեն վերջինը որ նկարեցի, հիմա նույն մարդը պրոբլմի մեջ է Չինաստանի Ալիբաբայի հավասար մեծ կոմպանի մգա, որ անոր CEO-ին նկարեցի, եվ իմ Ամերիկայի մեջ իրեն պրներ են թադարանի, որ քեշպաներ հրածի անբայման, բայց անի կայր վերջինը շատ մեծ
մեծ հասնիք էր աստրալիոյ մեջ գրզի մի վրա բայց նորեն ինձի այդքան ծախսված այդքան ամեն ինչ բայց ինձի այդ բզդիկ աղջիկանը որ սիրտով գամուսնանակոր բոլորը մին դարբերի ինձի համար ադի արժեք ունեցողը իսկ հայաստանում եղել են հարսանիքներ որ դուք եք հայաստանում մեկ հատ նկարած եմ անիտան որ հիմա ինքննալ իրեն ինսպայրերի որ ինքննալ նկարիչ դառնա շատ լավ նկարիչ է հիմա բզդիկներով հայաստանի մեջ իմին սեմինարիս եկավ վենեդիկ հոն նայեցավ սորվեցավ հիմա եւ հիմա շատ բարավոր նկարիչ դարձել է եւ ինքը օրգանիզատորը ես հսկափսի։ Իսկ Հայաստանի լուսանկարիչներին ճանաչում եք։ Բավական ճանաչում եմ, անցած անգամ 2-5 տարի առաջ հավաքեցի ամենուն քրատարանի մեջ, խոսեցան քիչը, գիտես որ իրենց խոսին որ ես ացեզի բեսեմ, փանչեմ, սուպերստար չեմ կամ համը չեմ, գուզեմ ցեզի հասկացնել որ դու կալ կրնակ ուր ես ասեր եմ նի ամեն հայ կրնա, ինչ որ ես ըրած եմ, պետք են ենք, հեջ մի վախնակ, կայլեր արեք, իրարու թշնամի լալու իրարու օգնեցեք, եթե մենք աստրալիում մեջ նկարիչները միասին չի կայինք, աստրալական ֆոտոգրաֆի ինդուստրիմ չեր մեծանա, այո ինչ շատ կոմպետիշն ենք իրարու, բայց երբ որ կանք, ընգեր և եղբայր ենք, շատ կարևոր է արիգա։ Իսկ հետևում եք Հայաստանում հարսանեկան լուսանկարչության զարգացմանը։ Հիմա բավականին շատ շատ լավ է։ Ռիզալտներ կտեսնամ, միշտ գտիտեմ ինտերնետի վրա, քվալիտին շատ վերելած է եւ շատ գարող նկարիչներ ունի կոստերը։ Իրենց հաջորդ ստեջը, ես գուսամ որ Հայաստանը բզդիկ է, գուսամ որ wedding industry շատ մեծ industry է։ Հայաստան քիչ մկա, Չինաստանին, Ռուսիային, ասոնք չինացի եւ ռուս հարսերը շատ ուրիշ քաղաքներ գերտան նկարվելու համար։ Գուսամ որ քիչ մը եթե լավ courage տանք, չինացիները եւ ռուսերը Հայաստան կան իրենց արսնիկները հոս նկարվելու։ Անադեն շատ տրամգու կա Հայաստանի կողմ։ Գիտեմ որ Ավստրալիան մոտավորապես 20,000 դոլար կբերեն չինացի հարսու պեսան նկարչության համար։ Մինիմում գրնաս անգեծ ավելի բարձր գա։ Ինչու Հայաստան չի մտի քան։ Իսկ fashion photo-ն ինչու այդպես էլ չի զարգանում Հայաստանում։ Դա կապված է հենց նորաձևության ինդուստրիայի խնդիրների հետ, թե fashion industry-ն իրենք քիչ մի դժվարության մեջ են։ Եվ այս տարուս ամեն մարդ իրենց նկարիչներ ունին in-house fashion industry-ն, որ գործած է նույն նկարիչը։ Անիկա ինձի ալ դժվար եղած է։ Եվ շատ քիչ են ամենամբարձր internationally love fashion նկարիչները։ Բայց անոնք ալ փախտով ոն եղած են, ինձի համար եթե Մարիո Տեստինոն օրինակ ամենի մեծ նկարիչներ են, երբ որ իրեն նկարները տեսա, պրինս պանի Վիլյամին զավագին գնունքը պանը շատ քեշ էր, քվալիտին շատ, բայց Մարիո Տեստինո անուն ունիսելով հոն ասեցի, անիկա քիչ մը դարբեր ինդուստրի է, գիտես պետք է անուն ունենաս, ով գիտես, ճիշտ այդ պատճառով, որ դարբեր հարց է։ Ես անոր համար ճիշտ կուրախ եմ հաստական կործնել, քանի որ ինձի գուզեն իմին կործիս համար, ոչ թե ով եմ ասելով, սա շատ կարևոր է։ Դուք հեշտությամբ կարող արձակ անցնել այդ ժապավենից դեպի թվային դիջիտալ։ Այո, սկիզբը ֆիլմ կքաշեի եւ գյանքիս կորձի գյանքիս գեսը ֆիլմ էր, մեծ ֆորմատ Hasselblad բան կկործած էինք, անշուշտ մութ սենյակի մեջ կապրեի, Կարմիր լույսը մութ սենյակը, այո, որ շատ հաջելի էր ինձի համար, շատ հաջելի էր այդ պատկեր առջևդ գալ, իրականալ, շատ հաջելի էր, բայց ինձի թեղերը թունավորեցին, քանի սենյակները որ գաշխարի էր կոնդիշնինգ ալ չգար, կոդակին կանկադեցա որ ես թունավորվիմ գոր, հիվանդ կլամ գոր, կոդակսա մեր տեղեր չեն անշուշտ, ինքսինքնին պաշտպանեցի, բայց ան վարգյանին որ ցկեցի աղեկցա, ամեն պրոբլեմներս աղեկցա, անանք որ չեմ գրնար առանց ֆոտոգրաֆի կլալ, առանց պրոդյուս ունելու իմ պատկերներս, փնդրեցի ինչ ձևով գրնամ, ուրիշ ձևով պրոդյուս ունել այս պատկերներ առանց տեղ, անշուշտ փախտավոր էի որ ճիշտ այն ադեն սկսավ դիջիտալ ռևոլյուշնը,
Australien mit Krete Arachinerene, Yeti Arachinache, Pendrezi Software Ner, Yep Arachin Photoshop Kada, Wetzazar Dollar, Reina den Schatzsucher. Falls Voroschetzi wohl Bett kennen, kann ihm gern Sieger. Anovis Gesang sinkes Jessor Wetzuzi, kann ihm Watch make Chigiter, Marcherkider. Arachin Schaizer, Ipel Digital Photographer Australien mit, Azevov Wedding. Հասնական նկարչությունն վերհանեցի մեր քաղաքի մեջ, քանի մարդ չէր տեսած ինչ կնեի գոր Ամերիկայի մեջ, երկու տարի ինձ չընդունեցին իմ նկարներս իբր հասնական, քանի սինասիրական հասնական նկար չէի, չի հասկացան ինչ էր, անանգ որ իմ նկարներս դիսկուալիֆայերին, հանեցին մրցանակներին, բայց չի նեղացա, փորձեցի նորեն երրորդ տարին, ամեն առաջնությունները շահեցա, Ամերիկայի մեջ ռոքստարի պես է, երբ որ կկալի, ամեն մարդ ավտոգրաֆ կուզեր, ամեն մարդ բան կուզեր, անանգ որ ադեն մեմը կյանքիտ մեջը պետք է փոփոխություն ունես, ուրտեղը որ ես պետք չես մնա, միշտ պետք է աբակային խորիս, ինչ կրնամ դարբերնել, որ հոնասնիմ, 35 տարի ես ինդուստրիայի մեջ եմ, եթե փոփոխություն չնեի, ուրեմնի հոմբիր մնամ, անանգ որ շատ կարևոր է. Լուսանկարիչները մի մեծ խնդիր ունեն, երբ լուսանկարելուց հետո բավականին դժվար են լուսանկարները տալիս պատվիրատուին։ Այո, այո, անիկա ամենը մեծ պրոբլեմն է, ես նկարիչներուն կողմեն եմ աստեղը, քանի երբ գնանք մենք քեզի նկարները շատ շուտ դալ, կամերային հանած, բայց կամերան մեր երազը չի ներկայացնել, մենք պետք է նկարը, ինչպես առաջ մուտսենյակի մեջ գնեինք, հիմալ պետք ենք դիջիտալի կործնել, և կործը շատ է, շատ է, մեկ հատ ասանք թմնալով չի վերջանար, մերք ամեն ինչ մաքրենք, կեղեցկացնենք և ժամանակ կարնի։ Հիմա ես պավագան թյուրացուցած եմ ասարցերը սովտվերներով, պաներով, անանք որ իմին ստուդիոս, պավագան առակ պրոդյուս գնենք, բայց և լավ նկարիչը ժամանակ պետք արնի, իրավունք անի, մեկ վարգյանին չլար։ Ձեր ընտանիքը մասնակցում է այս գործի մեջ է։ Անին իմին կործս դիկինը։ Կազմակերպիչնը։ Կազմակերպիչնը, ինքը ամեն հաջախորդ, ես հաջախորդ չեմ տեսնամ, ես հաջախորդ տեսնամ, ամեն ինչ ծրի են գուտամ։ Անին գգարկատրե, որ անշուշտ պետք է տրամ շայնք, որ ապրինք։ Դե տենց էլ պետք է հասկանալի է, իսկ զավակները։ Զավակները Թեր Յունիվերսիթի են, մեծ զավակս ավելի մորը պես է, բիզնես է։ Բզդիկը շատ հետաքրքիր է, ես 600 հատ հին ֆիլմի կամերա ունիմ, Կրետե նոր, դուպերով, բզդիկ զավակը շատ հետաքրքրված ես ֆիլմի դարբերությունը, որ ինքը չէ տեսած, և գտանիմ իրեն շապատը մեմը դուրս կերտան կնկարենք, և գտեսնամ, որ աչք ունի, բան ունի, ով գիտե ինքը, բայց բիցկեմ, որ իրենք որոշեն, մեծը 22 տարեկան է, բզդիկը 15 է դեռ, բայց կարծեմ ով գիտի։ Դուք 15-ում արդեն նկարում էիք, դրանից էլ այո, իրենք կար կնկարեմ, բայց իրենք դիջիտալով վարձվել են, iPhone-ով, ամեն ինչ iPhone-ի։ Ինչպես է ձեր վերաբերմունքը, երբ հիմա յուրաքանչյուր մարդ լուսանկարիչ է, հա։ Ամեն մարդ լուսանկարիչ։ Հա, բոլորը լուսանկարիչ։ Մինական չէ, ամենը ուսուցիչ էլ եղած են։ Ահա։ Կամերան բռնողը ուսուցիչ եղած է, որ լուսանկարչությունը գոճակը գողել չէ, լուսանկարչությունը լույս է, լուսանկարչությունը կոմունիկացիոն է, անանգ որ ամեն մարդ, որ գոճակը գողել նկարիչ է։ Շատերը գսեմ, որ ես ֆոտոժուռնալիստիկ նկարիչ եմ, անանգ որ մինակ գողեմ, հասկացա՞ք, անշուշտ դարբերությունը շատ հայտնի է, անշուշտ աստարունալ շատ նկարներ նկարված են, բայց ֆոներով նկարված են, ոչ որ քեշ բան մնի, և մինչև քիրքը չլա, արժեք չունի, քիրքն է, որ հիստորինից կբահի։ Տիկին Անին, ով օգնում է ձեզ ձեր գործում, ասացիք, որ հանդիպում է հաճախորդների հետ, բիզնեսը հիմնականում նա է անում, ինչպես դրան հանդիպեցիք, երբ նա դեռ չէր անում այդ գործը, երբ ձեզ գործ ընկեր չէր և չէր հանդիպում հաճախորդների։ Այո, ասիկալ ուրիշ հարցմնի, երբ որ մենք ամուսնացած էինք, 11 տարի ամուսնացած էինք, և Անին ինքը բժշկական ինդուստրիայի մեջ էր, և շատ հաջող էր, միշտ առաջ գերտարգոր, բայց 11 տարի ամուսնության որոշեցինք, որ զավակ պետք է ունենանք, անանգ որ, երբ որ հղի մնաց, քիչ մը պրոբլեմը սկսավ ունենալ դիսկրիմինացիոն գնիկներու թեմ, գիտես, որ ինքը շատ բարձր էր, բայց երբ որ բզդիկ եղավ, իրեն քիչ մը նեղություն դվին,
անոր համար որոշեցինք, որ ինքը ցկե կորձը եւ ինձի միանա, իմ կորձը ինքը առաջ տանի, ոչ թե ուրիշին կորձը։ Եվ անորենի վեր ինքը հոգ տարած իմ կորձը։ Չի փոշմանում։ Չէ։ Չի փոշմանում։ Չէ։ Դուք պատրաստվում եք Հայաստանում մեծ ցուցահանդես անել ներկայացնելով ավստրալացի լուսանկարիչներին կամ ավստրալական գաղութը, որտեղ գիտեք, այո, շատ լավ հարաբեր է այդ տեղեկությունը, մենք իրոք շատ հեռու ենք։ Այո, ինչ է գիտես, ամեն մարդ կերտա մեծ քաղաքները, Ամերիկա կամ Եվրոպա կամ մեծ քաղաքներ, անշուշտ բզդիկները միշտ դրամի պատճառով կարող չեն ունել, բայց շատ շատ ունիմ հոգվոր պիտի գնամ օր մնել։ Ես մինչև հիմա շատ մեծ սեմինար գնեմ Վենետիկի մեջ ամեն տարի և աշխարհի ամեն կողմին գուքան նկարիչներ, բայց ուր գնեմ հայկական թե Սուրբ Ղազար, թե Մխիթարյան քոլեջի մեջը, այնանգ որ հայությունը հոնդեղը գնեմ։ Advantage անոր Վենիս ամեն մա շատ թյուրինգ ու կա, բայց մենք պրոջեկտ ունինք, որ ասիկ առաջին է, հոսը սկսանք արդեն այս տարի, պիտի հուսամ, որ կարենանք ավելի ամեն կողմին, արդեն այս անգամուն նկարիչներ կանգոր Ռուսիային և Բելժիկային կամ Իրանին, հաջորդին այնքան խոսվի, այնքան ավելի հաջող ձևով կբերենք իրենց ոս։ Ձեր ամենակարևոր մրցանակը որն է ձեզ համար։ Որոշ ադեմվեջ մրցանակը գմորնաս, քանի ամենեն կարևոր մրցանակ ինձի իմին հաջախորդսի։ Այդ սկիզբը անձնական իգոյի համար, այո, տրոֆիները գարնես, բայց վերջը մեկ օրինակ մտամ, հրեական հարսնիկ նկարած էի ասկեց առաջ, և աս նկարը հրյա օրթոդոքս հրյաներու էր, և երիկ մարդիկ ամեն մեկ սենյամի մեջ, ամեն խորհրդի մեջ են, շատ հետաքրքրական նկար մներ։ Եվ Ամերիկայի մեջ ասիկա 100 սկորերով, Լաս Վեգասի մեջ, որ փնավ չէր եղած 100, ես շատ ուրախ էի, շատ հպարտ էի, Պեմելա վերջնդուն եկա, վերջը դիգինս ասա, որ մի մորնար այս գիշեր աղբտուն բիրանես, կորձս աներ, սո ետ վարիճա, վերջը հարսուկ պեսան եկավ, ես աս նկարը հսկամը պատրաստած էի, որ իրենց ալբումի մեջ տնեմ, երբ որ հարսը տեսավ, շատ նեղվեցավ, ասավ, ասի ինչու պիտի տնես ալբումի մեջը, ասիկա ես award շատ եմ, ամեն ինչ շատ եմ, ասավ, ինձի հետ ոչ մեկ սկացում ունի մասպատկերի մեջ, մարդիկը ով են, 800 հույր կար հարսնիկին, աս մարդիկը չեմ ալ կիդեր ով են, պեսան կասի, ոն եդևն է, սավ պեսանալ հազդիվ գերևագոր երեսը, չուզեց, բզդիկ մտնեմ ասի, չուզեց, անանք որ երկու դարպեր պատմություններ են, անձնական իգոն, որ տրոֆին գարնես, ուրիշ ֆոտոգրաֆերներ քեզի գարկեն, և անվարգյանը, որ այդ մեկ հարսը կորոշի, որ քու այդ տրոֆիդ արժեք չունի։ Այ արվեստի և կոմերցիայի բախումն է նաև այստեղ, չի լինում պահեր, երբ ուզում եք այդ կոմերցիան կողք դնել, հարսանիքները կողք դնել և զբաղվել լուսանկարչական արվեստով։ Անձնական պիտի քանի գա վերջի վերջո, մեմը երբ որ զավակներս վերջան հասնին իրենց ուսումները վերջանան, այն ադեմ պատրաստեմ անձնական պրոջեկտներ ունել, անպայման, անպայման։ Գանք ինձ հետաքրքրեց այդ աղբը տանելու պատմությունը, դուք ուրիշ գործերով էլ եք զբաղվում, տենց խոհանոց պատրաստել, սիրում եք այդ… Խոհանոց չէ, դունը չէ, այն մեկ բանը գսիրեմ ուտել։ Ուտել սիրում եմ։ Ուտել սիրում եմ, բայց խոհանոցի մեջ պատրաստել, մեկ երկու հատ բաներ գնեմ։ Ինչ եք անում, ինչ կարող եք անել։ Ինչ կարող եմ, սպագետի կշնեմ, քիչ մը սոխով, սխտորով, շատ համով, դրակը շատ կսիրեն, և միսնալ եթովական ճաշ մնե, որ գծու, միսը և գծու միասին խառնված լոլիկներով, հայկական չեմ փորձեր, քանի մամաս այնքան համով կսնի, անին այնքան համով կսնի, որ ժամանակ չգայեմ ես փորձելու, բայց անշուշտ հայկականը միշտ կսիրեմ ուտել։ Իսկ երբ երեկոյան ձեր սեղանը բացվում է, վրան հայտնվում են տեսակ-տեսակ ուտեստներ, ավելի շատ եթովպիական, հայկական, թե ավստրալիական ուտեստներ են դրան։ Գիտես, ավստրալիական չէ, ավստրալիականը քիչ մը շատ միս, առանց համի, առանց համեմի է, քիչ մը շատ բարձ է, ադանք բրգրներ, պաներ, ադենը մեմը գուտեմ, բայց մեծ
ախորժակով չէ։ Անշուշտ հայկականը շատ կսիրեմ, իտալական կսիրեմ եւ ամենը կսիրեմ։ Այսինքն գործեր։ Չի չկա։ Դուք չի ճունեք։ Չի ճունենք, անշուշտ։ Մենակ չի գսեմ, երբ որ յուղոտը լա, շատ յուղոտը լա, չեմ սիրել եւ որսի միսը լա։ Անգեցանտին ամենից կսիրեմ։ Փաստորեն տիկինանին ամեն ինչ կարողանում է պատրաստել։ Անտիկինանին շատ համով մանթը կշնի։ Օ՜։ Եվ հարիսա կշնի։ Շատ շատ համով հարիսա, հարիսա շնենի, իմին առաջին ճաշը որ այն բաման 3 օր աթարիսան գտեմ։ Իսկ Ավստրալիայում հաճախ եք հավաքվում հայությունով եւ միանց այդ խնջույքներ կազմակերպում։ Անշուշտ, Մելբոնի մեջ, Մելբոնի մեջ 10000 են։ Մինակ պրոբլեմը Ավստրալիո հայերուն։ Շատ political club-եր ունիք։ Եվ քիչ մի միասին 10000 ինգ միասին պետք է լինի։ Մեկ գեղեցի ունիք։ Ամենից փորձենք որ հիմա նոր generation-ը ավելի փորձենք։ Սկիզբները շատ դժվար էր։ Եմ հոնգերտայր գսեմ որ քեզի ինչու եկեղեցի club-ը քաձիր մեզի չեկար։ Ին քիտես բան մը գա։ Բայց հիմա փոխվին գոր ավելի նոր generation-ը մեկ գլանքոս որ շատ ուրախ եմ այնադեն ամենից միասին կնանք։ 10000-ը շատ քիչ number է։ Պարոն Զանազանյան, ինչ է ձեզ հիշեցնում այս իրը։ Բացեք։ Բնավ չեմ դեսած։ Բացեք, բացեք։ Հասիկա, եթոբական, եթոբական խաչ է եւ եթոբական կծակրությունի։ Աս գափարիչ չեմ դեսած, բայց խաչը եւ սպատկերները եթովական են աշիշտ։ Եվ քանի որ հայտնի է, որ եթովական խաչերը շատ տարբեր են եւ իրենց անունները ունեն, չէ՞, եւ հետևորդները ունեն, ասենք Լալիբելայի, այո, Լալիբելա, Աքսումը, Աքսումը։ Դուք կրում եք որևէ մի խաչ։ Ես հայկական խաչ, մամայիս տված խաչը միշտ կգրեմ, աշիշտ հայ եմ ավելի քան աս խաչը ավելի դեկորացիոնի համար ունիք դունենից, բայց միշտ իբր գրոնք հայկական խաչն է, որ մենք ադով մեծած ենք, այդ մեր ուսումը միշտ ասիկա երկրորդական էր մեզի, ասիկա քաղաքինն էր, մեր ինը միշտ հայկական էր, հայկական էր։ Դուք մկրտվել եք Ադիս Աբեբայում։ Ադիս Աբեբայի հայկական եկեղեցի մեջ ես, եւ զավակները սա նույն ձևով Ավստրալիա հայկական եկեղեցի մեջ, սո հայ ենք։ Եվ որպես շարունակություն գրքեր ենք մենք փոխանակում։ Վազգեն առաջին կաթողիկոսի նամականին է այստեղ աշխատասիրությամբ Սիլվա Սուքյասյանի, որը նվիրում ենք ձեզ։ Վազգեն կաթողիկոսը անցամ տեսած եմ Եթովիո մեջ, երբ որ ինքը եկավ Եթովիա մեր քաղաքը երբ թագավորին են միացավ։ Դուք քանի տարեկան եք։ Ըստի գեի։ Բայց հիշում եք։ 10 տարեկանով, այ շատ շատ լավ գիշեմ, շատ լավ գիշեմ։ Անիկա մեզի համար կարծես ռոքստար մեկա ձեր եկեղեցի մեջ, բանը բզդիկները շուրջ ավակված, շատ շատ կարևոր ժամանակ էր մեր հայության Եթովիո մեջ։ Անշուշտ թագավորնա շատ հարկանք տվավ կաթողիկոսին, շատ արժեք ուներ իրեն հոնելալը։ Եվ հայկաթողիկոս հայկը իրենց եկեղեցին ալքնած աղոթելու։ Եվ հետաքրքիր է, դուք ինչ եք նվիրելու մեր հաղորդման։ Օքեյ, ես որոշեցի քիչը ես կսրեմ նկարչական քիրքեր, բայց ասիկա Գոր Վիդալին պատմություն, Նիկոր Վիդալը քիչը հյումորիստ, ժուրնալիստ էր, եւ իրեն կրածները միշտ հյումոր ուներ բանի լուրերուն, պոլիտիկալ լուրերուն մասին։ Աս քիրքը մեջ շատ հետաքրքրական նկարներ կան իրեն պատմության մասին, իրեն, անանք որ թե նկարչական, թե լուր է, անանք որ ես այդ կսիրեմ ռեկորդ դնել Մեգուն կյանքի մասին, ասալ Գոր Վիդալին մասին է, հրամեցիք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ մեզի հրավիրելուց, ուրախ եմ և սամ նորին կտեսնվինք։ Շատ մեծ բաներ ունենք Հայաստանից։ Եվ հաճելի, օգտակար աշխատանքային եւ հանգստի օրեր Հայաստանում։ Շատ շնորհակալ եմ։ Այսպիսին էր լուսանկարիչ պարոն Երվան Զանազանյանը կեսգիշերն անց։ Բարի գիշեր։ Կհանդիպենք։